Շնորհակալություն, հարգելի պարոն փոխվարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանը ներկայացում Հայաստանի Հանրապետությունում ազգային տարածական տվյալների ենթակառուցվածքում բազային և թեմատիկ տարածական տվյալների ցանկը և դրանց ստանդարտացման ուղեցույցերը հաստատելու մասին կառավարության որոշման նախագիծը։ Ըստ էության, որպեսզի մենք իմաստային ներկայացնենք հարցը, պարոն փոխվարչապետ, փորձեմ նախ և առաջ ներկայացնել, թե ինչ են տարածական տվյալները և դրանց ենթակառուցվածքը։ Տարածական տվյալները այն համակարգն է, որտեղից հնարավորություն է ստացվում ձեռք բերել տարբեր տեսակի տեղեկատվություն երկրագնդի մակերևույթի և ստորգետնյա կոմունիկացիաների վերաբերյալ, ինչպես նաև ստորգետնյա օբյեկտների վերաբերյալ, և տարածական տվյալների ենթակառուցվածքի առկայությունը և դրա փոխկապակցվածությունը տարբեր ոլորտային բաղադրիչների հետ օգնում է, որպեսզի կառավարման համակարգում հնարավորություն ստեղծվի որոշումներ կայացնել հավաստի, ճշգրիտ և առժամանակյա տվյալների հիման վրա։ Ըստ էության, կառավարության որոշումը բաղկացած է երեք հավելվածներից, դրանք բազային և թեմատիկ շերտերի ցանկերն են, երկրորդը բազային տարածական տվյալներին վերաբերվող ստանդարտացման ուղեցույցներն են, և երրորդը թեմատիկ տարածական տվյալներին վերաբերվող ստանդարտացման ուղեցույցերն են։ Ըստ էության, բազային տարածական տվյալների շերտերի մեջ մտնում են այն շերտերը, որոնք որ հիմնականում վարվում են կադաստրի կոմիտեի կողմից, և դրանք իրենցից ներկայացնում են օրթոֆոտոհատակագծերը, կադաստրային խումբը և տեղագրական խումբը։ Կադաստրային խումբը իր մեջ ներառում է հասցեներ, կադաստրի միավոր, հողի նպատակային գործառնական նշանակություն և այլը և այլը։ Իսկ տեղագրականը իր մեջ ներառում է ռելև, ներառում է ճանապարհային ցանց, ներառում է ջրագրություն և այլը։ Թեմատիկ տարածական տվյալների շերտերը այն շերտերն են, որոնք որ պետք է վարվեն ոլորտային պետական լիազոր մարմինների կողմից, որպես օրինակ կարող ենք բերել գյուղատնտեսությունը, որպես օրինակ կարող ենք բերել ճանապարհային ենթակառուցվածքը, երկրաբանությունը և այլը։ Եվ ըստ էության, համակարգի արդյունավետ կառավարումը հնարավոր է դառնում միայն այն ժամանակ, պարոն փոխվարչապետ, երբ որ բոլոր տվյալները համապատասխանորեն ստանդարտացված են և համադրելի են, այսինքն իրենք ստեղծված են միևնույն միջավայրում, կոորդինատային համակարգում և ունեն միևնույն բնութագրիչները։ Եվ օրինակ, եթե կադաստրի կոմիտեից հայցվում է որևէ տեղեկատվություն ռելևի, կադաստրային քարտեզի, հողի նպատակային և գործառնական նշանակությանը վերաբերվող, դրանք պետք է լինեն համապատասխան այն միջավայրում ստեղծված, որ օրինակ գյուղատնտեսության ոլորտի տեղեկատվությունը հնարավոր լինի համադրել կադաստրի կոմիտեից ստացված տեղեկատվության հետ և որպես վերջնարդյուն կատարել վերլուծություն և եզրահանգումներ և մշակել քաղաքականություն։ Մեր կողմից, պարոն փոխվարչապետ, գործարկվել է ազգային տարածական տվյալների ենթակառուցվածքը, ազգային գեոպորտալը, մոտավորապես, եթե չեմ սխալվում, 2 ամիս առաջ։ Մենք գործարկել ենք նաև քարտեզագրական մոդուլը, որը իր մեջ ներառում է կադաստրի կոմիտեի կողմից վարվող բոլոր շերտերը, և ներկա դրությամբ այս ստանդարտների հաստատումից հետո կադաստրի կոմիտեն ձեռնամուխ է լինելու կադաստրի կոմիտեյում վարվող բազային շերտերի ստանդարտացմանը։ Եվ պետական լիազոր մարմիններին էլ մենք աջակցել ենք մեր մասնագետների միջոցով, և իրենց համար էլ գրել ենք համապատասխան թեմատիկ շերտերին վերաբերվող մեթոդական ուղեցույցեր և ստանդարտներ կազմելու համար 1 ընդհանուր բնութագրիչ ուղեցույց, որը օգտագործելով պետական լիազոր մարմինները կկարողանան իրենց ենթակայության տակ գտնվող տեղեկատվություններ հավաքագրել համապատասխան ստանդարտով և հետագայում դրանք հավաքագրումից հետո ապահովել կադաստրի կոմիտեի կողմից վարվող բազային շերտերի ինտեգրացիային։ Այս կառավարության որոշման հաստատումից հետո, պարոն փոխվարչապետ, հսկայածավալ աշխատանք է սպասում մեզ բոլորիս, պետական բոլոր մարմիններին, այդ թվում մենք բազմաթիվ քննարկումներ ենք արել տարածքային կառավարման նախարարության հետ և պլանավորում ենք սկսել Հայաստանի Հանրապետության ճանապարհային ցանցի վերաբերյալ համակողմանի տվյալների հավաքագրում և դրանց ինտեգրացիա կադաստրային տեղեկատվության հետ։ Այս նույն ուղղությամբ մենք շարժվում ենք նաև մեր այլ գործընկերների, քաղաքաշինության, էկոնոմիկայի, շրջակա միջավայրի նախարարության մեր գործընկերների հետ, և կարծում ենք, որ կար ժամանակում որոշակի հաջողություններ մեզ կհաջողվի այս ոլորտում գրանցել։ Այս համակարգի ներդրմամբ մենք խթանելու ենք Հայաստանի Հանրապետությունում տնտեսության զարգացմանը, որովհետև համապատասխան բիզնեսին փորձելու ենք տրամադրել արժամանակյա ճշգրիտ տեղեկատվություն, որի հիման վրա արդեն բիզնեսը կպլանավորի իր հեռանկարային գործունեությունը։ Թերևս այսքանը, եթե կան հարցեր, սիրով պատասխանեմ։
Շնորհակալ եմ, պարոն Թոմասյան։ Հիմա մենք այս համակարգին հանրային հասանելիություն ենք տալու ավարտելուց հետո, ձևավորելուց հետո անհատներին, իրավաբանական անձանց եւ այլն։ Շնորհակալություն հարցի համար։ Այս պայդրությամբ ազգային գեոպորտալը հասանելի է, հանրային հասանելիություն ունի map.armenia.am կայքով։ Այս կայքում տեղադրված են որոշակի տեղեկատվություն, օդային լուսանկարներ, կադաստրային քարտեզ, կադաստրային ծածկագիր, այս պայդրությամբ էլ այդ հասանելիությունը ապահովված է, ինչպես նաև կառավարությունը ոչ վաղ անցյալում հաստատեց երկու օրենքի նախագիծ գեոդեզիայի եւ դա բարձր ներողություն, պարոն Թոմաս, այս կտրվածքները նկատի ունեի, իր հասանելիությունը պետական մարմիններին մի կտրվածքով լինելու հանրությանը մեկ այլ, թե ինքը ստանդարտ հասանելիությունն է լինելու։ Հասանելիության տարբեր մակարդակներ են սահմանվելու, պարոն փոխվարչապետ, դուք ճիշտ եք, այսինքն հանրությանը հասանելի է լինելու այն տեղեկատվությունը, որը ըստ էության աշխարհում գոյություն ունեցող պրակտիկայի հիման վրա կարիք է առաջանում հանրության կողմից օգտագործման։ Դրան կարող են լինել օրինակ հասցեներ կամ օրինակ անշարժ գույքի միավորներ եւ այլը եւ այլը, բայց պետական մարմիններին հասանելիությունը ապահովելու է մեկ այլ հարթության մեջ, որը որ անհրաժեշտ է պետական մարմնի կողմից վարվող քաղաքականության ճիշտ մշակման համար։ Եվ այս հասանելիության ապահովումը եւ ինտեգրացիան կազմակերպվելու է արդեն տարբեր մեթոդաբանություններով։ Այդ մեթոդաբանությունները նոր պետք է ձևավորենք։ Այդ մեթոդաբանությունները գրված են արդեն այն օրենքների նախագծերի մեջ, որոնք որ կառավարությունը հաստատել է եւ գտնվում է ազգային ժողովում։ Եվ հույս ունենք, որ մոտակա ապագայում այդ օրենքների հաստատումից հետո ամբողջական անդրադարձ կկատարենք այդ հարցերին։ Շնորհակալություն։ Խնդրեմ, հարգելի գործընկերներ, հարցեր, առաջարկություններ, եթե չկան, դնում եմ քվեարկության, ովքեր են դեմ, ձեռնպահ չկա, որոշում ընդունվեց։